Ողջույն, խելացիր ինտելեկտուալ զարգացման կենտրոնի հերթական ամենամսյան մրցաշարի թեման է ով է ուզում դառնալ մրցանակատեր։ К сожалению, միլիոններ չունենք, ունենք 6 մրցանակներ, որոնք փակված են այս տոպի հետևում։ Մեր մասնակիցները այսօր շատ հետաքրքիր հարցերի աստիճան պետք է բարձրանան, որպեսզի վաստակեն բոլոր մրցանակները։ Кто меня не знает, кто, я Կարեն Շպալտո։ Իսկ հիմա անցնենք կանոնների ներկայացման։ Մեր այսօրվա աստիճանը հարցերի հետևյալ տեսքով ունի։ Առաջին 4 հարցերը հնարավորինս պարզ հավես հարցեր են ուղղակի տեմպի մեջ ընկնելու համար եւ երաշխավորելու առաջին մրցանակը։ 5-ից 10-րդ հարցերը մի փոքր ավելի դժվար եւ բազմակողմանի գիտելիքներ են պահանջելու, որպեսզի հասնեն 10-րդ երաշխավորված մրցանակին։ 11-րդ, 12-րդ եւ եզրափակիչ 13-րդ հարցերը ավելի դժվար են եւ թույլ կտան դառնալ այսօրվա խաղի հաղթող եւ վաստակել այսօրվա իրենց սպասող գլխավոր մրցանակները։ Մեր բոլոր մրցանակները մեր սաների համար իրենց արդեն ամիսների ընթացքում լավ ճանաչելով անհատականացված են եւ համապատասխանում են իրենց սիրելի հոբբիներին եւ սիրելի զբաղմունքներին։ Եկեք տեսնենք այսօրվա ինչ օգնություններ են սպասվում մեր մասնակիցներին։ Մեր այսօրվա 4 օգնություններն են 50-50, այսինքն դասական տարբերակ, որ երկու սխալ պատասխանը կորելու է եւ ընտրությունը կատարվելու է մեկ ճիշտ եւ մեկ սխալ տարբերակի միջեւ։ Ձեդո բաբոյի մենք ենք մեր սարերը արձանախումբը նշանակում է զանգ ծնողին կամ ընկերոջը, ովքեր կարողանան սատարել եւ ձեր մեջքին լինել եւ փորձել օգնել ճիշտ պատասխանին։ Հարց խելացիրին։ Մեր ուղեղիկը այս բaragայում ներկայացնում է մեր դահլիճը, իսկ դահլիճը մեր ակումբի մնացած բոլոր սաներն են, ովքեր քվեարկելու են եւ այդ քվեարկության արդյունքով փորձելու են հուշել այստեղ գտնվող մասնակիցին։ Եվ այս գեղեցիկ պարմանին նույն ինքը ես սենսեի Կարենը լինելու եմ իրենց ամենալավ օգնությունը, քանի որ իմ օգնությունը կարելի է օգտագործել եւ ցանկացած հարցի ժամանակ մենք փոխվելու ենք տեղերով եւ ես որպես մասնակից փորձելու եմ պատասխանել այս հարցին։ Համարամիշտ ճիշտ ալնելու, որտեղ ես եմ կազմել հարցերը, պատասխանները Եվ մեր այսօրվա առաջին մասնակից Լիլիթ Շահինյան, խնդրում եմ դիմավորել։ Այսպիսով, մեր առաջին մասնակիցը հենց մեր ինտելեկտուալ զարգացման կենտրոնի այս պահին ամենակրտսեր մասնակից Լիլիթն է։ Եկեք ծանոթանանք իր հետ։ Լիլիթ ջան, կարճ պատմես քո մասին, ինչ ես սիրում, որոնք են քո հիմնական հոբիները։ Իմ անունը Լիլիթ, ու ես շատ սիրում եմ նկարել, գավիզ ինչ-որ բան սարքել, ու հիմնականում ես նկարում եմ։ Շատ լավ։ Եվ լոգիկան, իհարկե, եւ քո մրցանակները այդ ամենը հաշվի առնելու են եւ չմոռանալով քո հիմնական ամենասիրելի հոբիներից մեկի մասին։ Դու պատրաստ ես։ Հա։ Դե սկսեցինք։ Չմոռանանք, որ հիմա պայքարում ենք առաջին մրցանակների համար եւ առաջին մրցանակը կլինի մեր Լիլիթի համար։ Ինչ ես կարծում, սա ինչ։ Գիտես, քանի որ դու մեզ մոտ Հարի Փոթերյան բազմաթիվ մրցանակներ արդեն ստացել ես, այն քիչ բաներից, որ դեռ շատ չունես, դա Հարի Փոթերյան թեմատիկ ստիկերներն են, եւ սա քո առաջին մրցանակն է լինելու, որի համար սկսում ենք պայքարը։ Գնացինք։ Գնացինք։ Լիլիթ ջան, սկսեցինք, մենք նայում ենք այս էկրանին, դահլիճը նայում է վերևի էկրան։ Գնացինք։ Հարց համար 1։ Որն է հայերեն այբուբենի առաջին տառը։ Տարբերակ A, տարբերակ B, տարբերակ G եւ տարբերակ D։ Ինչ է կարծում, ունեք արդեն պատասխանը։ Դա ձեր վերջնական տարբերակն է։ Տարբերակ A, հա։ Ընդունում ենք վերջնական տարբերակը, եկեք տեսնենք արդյոք դա ճիշտ տարբերակն է։ Այո, դա ճիշտ տարբերակն է եւ դուք ճիշտ եք պատասխանում առաջին հարցին։ Եվ անցնենք երկրորդ հարցին։ Պատրաստ ես Լիլիթ։ Այո։ Գնացինք։ Ինչպես է կոչվում 7 գույնից բաղկացած միացությունը, որը կարող ենք տեսնել երկնքում անձրևից հետո։ Տարբերակ A. Ծիլիվան, տարբերակ B. Ծիածան, տարբերակ G. Ցիրուցան եւ տարբերակ D. Պոպոկ ուսմետան։ Ինչ ես կարծում Լիլիթ, այս տարբերակներից որն է։ Տարբերակ B։ Ծիածանը։ Հա։ Դա ձեր վերջնական պատասխանն է։ Այո։
Եկեք տեսնենք արդյոք սա ճիշտ էր։ Եվ այո, տարբերակ B ծիածանը ճիշտ պատասխան էր։ Հարց համար 3. Որն է Ռուսաստանի մայրաքաղաքը։ Տարբերակ A. Լենինգրադ, տարբերակ B. Վորոնեժ, տարբերակ G. Մոսկվա եւ տարբերակ 4. Բրատսկ, իմ հայրենի քաղաք, ես այնտեղ եմ։ Լիլիթ, ինչ ես մտածում, ունես տարբերակ։ Ես մտածում եմ, որ G տարբերակը։ Մտածում ես, իսկ ինչքանում ես վստահ, չես կարծում, որ 100%։ 100%։ Բազարնետու բրատ, եկեք տեսնենք, արդյոք դա ճիշտ պատասխանն էր։ Եվ տարբերակը ճիշտ է, այո։ Ապրես Լիլիթ։ Теперь, ну давай посмотрим չորրորդին ինչ կասես։ Հարց համար 4. Русскан ասացվածքի համաձայն сколько раз нужно отмерить, чтобы один раз отрезать? Տարբերակ A 5, տարբերակ B 7, տարբերակ G 6, տարբերակ D 69։ Ага, Лилит начала думать. Կարաս տեղադրես այս բառերը ռուսերեն լեզվով, типа сколько там раз отмерь, чтобы один раз отрезать։ Հիշեցնենք, որ Լիլիթ ջան, դու ունես օգնության իրավունքներ, եթե այստեղ դժվարանում ես 50-50 հարց դահլիճին, զանգ ծնողին, ինձ պետք է հիմա օգտագործել, թող պահի ավելի դժվար հարցերի համար։ Ես ուզում փորձեմ Ինչ ես մտածում, որ տարբերակների միջև ես հասկացում։ հասկացում եմ, որ A, B, G, D Ինչ է։ լավ, ես վերցեմ օգնություն։ Որ օգնություն է ցանկանում։ 50-50։ 50-50-ը։ Okay, դե ցուցատախտակ, արի օգնենք Լիլիթին եւ հանենք այստեղից երկու սխալ տարբերակները։ Եվ այո, համակարգիչը հրաշք գործեց։ Ես ձերով հանեցի։ Եկեք տեսնենք, որ երկու տարբերակներն են մնացել։ Տարբերակ B 7, 7 или տարբերակ D 69, 69. Так, по-твоему, звучит? 7 раз отмерь, чтобы один раз отрезать, или 69 раз отмерить, чтобы один раз отрезать. Ես վերցնում եմ տարբերակ B։ Տարբերակ B 7 Դալիճ, ձեր ծափերով ինչ է կարծում, սա ճիշտ է, թե սխալ է։ Եվ, այո, 7 раз отрежь, 7 раз отмерь, 1 раз отрежь, և Լիլիթ ջան, դու վաստակում ես քո մրցանակը, և այս գեղեցիկ Հարի Փոթերյան ստիկերները անցնում են քեզ։ Անգամ ցանի երկրորդել է։ Իսկ քո հաջորդ մրցանակը լինելու է, որին պայքարելու ենք, որ դու հասնես իսկ մեր հաջորդ մրցապայքարի առարկան, քո երկրորդ մրցանակը, որին հասնես 10-րդ հարցին ճիշտ պատասխանելուց հետո կլինի Հարի այս գեղեցիկ Սնիչով բրիլոկը, կախազարդը, որ հիշել եմ հայերեն, ռուսկախոս չենք միայն, որը քո գեղեցիկ Հարի Փոթերյան ռյուկզակին կարող ես փակցնել։ Եկեք պայքարենք Հարի համար։ Եվ սկսենք երկրորդ փուլը աստիճանի հարց համար 5։ Ինչին էր նման Հարի Փոթերի սպին։ Հենց նոր մեր թեմատիկայի շուրջ։ Տարբերակ A. Կայծակ, տարբերակ B. Մոծակ, տարբերակ G. Խզբզոց եւ տարբերակ D. Լոնդոնի մետրոյի քարտեզ։ Ես գիտեմ 100%-ով, որ տարբերակ A։ Կայծակ, իսկ ինչու ոչ Լոնդոնի մետրոյի քարտեզ։ Որովհետև ես այլ եմ Հարի Փոթեր A, ու B դա շատ դժվար է վաստակել։ Իրականում մեր ունկնդիրներին ասեմ, որ Հարի Փոթերում հիշատակվում է մարդ, ով ունի սպի Լոնդոնի մետրոյի քարտեզով։ Սա Հարի Փոթեր։ Բայց դա այո, Հարի Փոթերը չէր եւ Հարի Փոթերը ուներ կայծակով սպի։ Իսկ
Իսկ Լոնդոնի մետրոյի քարտեզը դա Ալբուս Դամբլդորի ծնկի սպին էր այդ տեսքը ձեռք բերել, այո Լիլի ջան, դեռ լիքը գիտելիքներով ես դու Հարի Փոթերյան աշխարհում ստանալու եւ գազ մեր Հարի Փոթերյան ֆիզերին նորից մասնակցելու, ինչպես մի քանի օր առաջ։ Իսկ մենք անցնենք հարց համար 6-ին։ Եվ անցնենք հարց համար 6-ին Լիլիթ։ Կենգուրուները միայն որ մայրցամաքում են ապրում։ Տարբերակ A. Անտարկտիդա, տարբերակ B. Ասիա, տարբերակ G. Ամերիկա, տարբերակ D. Ավստրալիա։ Հիշեցնեմ սենց ուտի գիտունիքների համար խոսքը չի գնում գազանանոցի մասին, այլ վայրի բնության պայմաններում։ Ես տենց լսել եմ, որ իրանք ապրում են Ավստրալիայում, բայց ոչ Անտարկտիդայում, ոչ Ամերիկայում։ Այսինքն հակված ես տարբերակ D. Ավստրալիային։ Հակված ես թե կարծում ես արդեն պատրաստ ես ամրագրել պատասխանդ։ Ես պատրաստ եմ։ Պատրաստ ես, եկեք տեսնենք, արդյոք ճիշտ էր Ավստրալիան։ Եվ դա ճիշտ էր, այո։ Ավստրալիան ճիշտ է եւ 6-րդ հարցը նույնպես դու ախտարում ես, արդեն անցնենք կեսը։ 7-րդ հարց։ Մադագասկար մուլտֆիլմում, իմ սիրելի, ինչպես էր լեմուրների արքայի անունը։ Տարբերակ A. Մորիս, տարբերակ B. Ջուլիան, տարբերակ G. Մորտ, թե տարբերակ D. Մելման։ Չգիտես, չես դիտել Մադագասկար մուլտֆիլմները։ Չէ։ Չէ, չեն չի լսվում, լսվում մենակ։ Okay։ Հետևաբար, դու ունես մնացած 3 օգնություն։ Դալիճի օգնությունը զանգ ծնողիդ կամ սենսեյը, բայց էլի սենսեյին արի պահեք։ Սենսեյին ասեմ արի պահեք։ Դալիճ կամ զանգ, ինչ կցանկանաս։ Դալիճ։ Եկեք տեսնենք ինչքանով է մեր դալիճը պատրաստ օգնելու Լիլիթին։ Դալիճը ունի 10 վայրկյան, որպեսզի գրեն, թե ըստ իրենց որ տարբերակն է ավելի համապատասխանում իրականությանը։ Պետք է գրել A, B, G կամ D։ Եվ ժամանակը սպառվեց, հարգելի դալիճ, խնդրում եմ հերթով թեքեք ձեր ցուցատախտակները։ Բոլորը թեքեք միանգամից, տարբերակներն են B եւ B եւ բոլոր դալիճում պատասխանեցին տարբերակ B։ Ինչ ես կարծում Լիլիթ, արժի հավատալ այս խաբեբաներին։ Հա։ Արժի։ Հա։ Անդոր։ Դու ինձ մի ամիս ես ճանաչում, ես մի տարի գիտեմ, դες ինչ դեպեր։ Ես հապում։ Ֆիքսում եք տարբերակ B։ Դա տեսնենք ոնց ենք ես խաբել։ Եվ տարբերակ B-ն դա ցավոք։ Ճիշտ տարբերակն է, այո։ Եվ լավ, անցնենք հարց համար 8-ին, մինչև քո երկրորդ մրցանակի ամրագրումը մնաց ընդամենը 3։ Պատասխան։ 8-ը։ Ինչպես է հռոմեական դիցաբանության պատերազմի աստծո անունը, ում պատվին կոչված է հերթով 4-րդ մոլորակ։ Արևից հաշված։ Տարբերակ A. Սեկունդը, դա սուպեր որ գիտես։ Տարբերակ A. Սատուրն։ Տարբերակ B. Մարս։ Տարբերակ G. Յուպիտեր, տարբերակ D. Պլուտոն։ Ինչ գիտես, ինչ ես կարծում։ Մեր դպրոցում էդի պատմել են, դրա համար ես գիտեմ, որ Մարս, B, տարբերակ B։ Ալիք ինչ եք ծավալի, սպասի։ Իսկ գուցե Յուպիտեր, Սատուրն, հիշում ես ոնց պետք է հաշվի։ Դե, ամրագրում ենք B-ն։ Հա։ Եվ այո, Մարսը ճիշտ է։ Մարսը ճիշտ տարբերակ էր եւ անցնենք հարց համար 9-ին։ Ընդամենը 2 հարց եւ 2 օգնություն դեռ ունես։ Հիշեցնենք, եթե 10-րդ հարցը ճիշտ պատասխանեցիր, արդեն կարող ես 11-ին 12-ին սխալվել եւ դու մեկը կստանաս քո մրցանակը։ Գնացինք հարց համար 9։ Ինչպես էր այն պատանեկան գրքերի եւ մուլտֆիլմի հերոսի անունը, ով չէր ցանկանում մեծանալ։ Տարբերակ A. Փիթեր Փեն, տարբերակ B. Թոմ Սոյեր, տարբերակ G. Թոմ и Ջերի, տարբերակ D. Թոմաս Էդիսոն։ Փիթեր Փեն, որովհետև ես կարդացել եմ այն գիրքը, բայց տենց քիչ եմ հիշում։ Okay։ Ինչ-որ բան հիշում եմ։ Թոմ Սոյերի մասին ինչ ես լսել։ Ոչ մի բան։ Թոմ и Ջերի։
տեսել եմ, բայց իրանք вообще ոչ մի բան չի ուզում կանցնել, вообще Том хотел убить Джерри, Тома, им больше ничего не надо. Okay, իսկ Թոմաս Էդիսոնը։ Ես չգիտեմ էդի հողը։ Okay, այսինքն այստեղից Փիթեր Փենին ես միայն ճանաչում։ Դե ու Թոմ ու Ջերի։ Հիմա ինչ ես կարծում, ո՞նց է ճիշտ վարվել։ Ցանկանում ես ռիսկի դիմել ամրագրեր պատասխան, թե ցանկանում ես զանգարել եւ հաստատել հաստատել ճշտել այդ ինֆոն։ Չէ, ես կարծում եմ տարբերակ A։ Ամրագրում ենք։ Դե եկեք տեսնենք, արդյոք Փիթեր Փենը օգնում է քեզ։ Եվ այո, Փիթեր Փենը ճիշտ է։ Այո, ես եմ քեզ համար շատ ուրախ։ Լիլիթ ջան, անցնենք հարց համար 10-ին։ Ում պատվին է անվանակոչված Երևանի մարզահամերգային համալիրը։ Մի երկու խաչմերուկ եք։ Տարբերակ A. Վազգեն Սարգսյան։ Տարբերակ B. Կարեն Անդրեասյան։ Տարբերակ G. Կարեն Դեմիրճյան, թե տարբերակ D. Դերենիկ Դեմիրճյան։ Ես գիտեմ։ Դու չգիտես, տրամաբանել կամ ինչ ես մտածում, որը կարող է լինել, որը չի կարող լինել։ Ես մտածում եմ, որ կարող է լինել Վազգեն կամ Դերենիկ։ Հա։ Կամ A կամ D։ Տարբերակների միջև։ Հա, Կարեն։ Բայց փաստեր չունես, չէ՞։ Դու միայն ենթադրում ես հիմա։ Իսկ ո՞նց ես կարծում, ո՞նց ճիշտ կլինի հաստատելը հիմա ռիսկի դիմել, թե զանգահարենք ծնողիդ, ով գուցե ավելի լավ գիտի քաղաքը, թե սենսեի հետ փոխվել։ Ես մտածում եմ, որ ես ծնողին զանգահարեմ։ Եկեք զանգենք Տիկին Լիլիթին, տեսնենք, ստոպ։ Եկեք զանգենք Տիկին Լուսինեին, տեսնենք, արդյոք նա կօգնի Լիլիթին կամ պապային։ Ես իրան խաբար ունեմ։ Մամային նշում ես։ Պապա։ Բայց ես անջում слушателя, որ ես ստեղում ես ուղղակի իրան կարծում եմ, որ։ Հա, բարձր։ Портрахорт, бан. Алло? Скажи, портрахорт. Слушай, у меня здесь кое-что проводится. Один вопрос есть. Нахилацили? Не важно, долгая история. Ладно. Ладно. Ум պատվին Ես կգարտեմ, խնդրում եմ դիր բարսախոսի վրա։ Хорошо, сейчас. Давай. Բարև ձեզ։ Կխնդրեմ կօգնեք Լիլիթին պատասխանելու հետևյալ հարցին։ Ում պատվին է անվանակոչված Երևանի մարզահամերգային համալիրը։ Տարբերակ A. Վազգեն Սարգսյան։ Տարբերակ B. Կարեն Անդրեասյան։ Տարբերակ G. Կարեն Դեմիրճյան եւ տարբերակ D. Դերենիկ Դեմիրճյան։ Ինչ եք կարծում։ Տարբերակ G. Կարեն Դեմիրճյան։ Վստահ եք։ Չեք խափում Լիլիթին։ Դե եկեք տեսնենք արդյոք տարբերակ G-ն, հա Լիլիթ ամրագրում ես, հավատում ես։ Հա։ Հաստատ։ Խնդրեմ։ Լավ։ Он меня любит. Если что, я с него чипсики большие выброшу. Դե տեսնենք չիպսեր ստանալու ես թե մրցանակն է ստանալու։ Ճիշտ պատասխանն է դա տարբերակ G Կարեն Դեմիրճյան եւ այո դու վաստակում ես քո երկրորդ մրցանակը։ Все, давай, пока. Ահա, քեզ օգնեցի։ Լավ արեցի։ Սո։ Եվ այս երկրորդ մրցանակը նույնպես ուղևորվում է քեզ մոտ։ Այո, որպես Dubai TV շոուում իջե անիմաց ծափալու պայ։ Լիլիթը կարողացավ հաղթահարել հարցերի առաջին տասնյակը։ Մնացին 3 ամենաբարդ հարցերը։ Օգնություններից մնացել է միայն սենսեի օգնությունը։ Անցնենք 11-ին։ Այո։ Գնացի։ Հա, մրցանակը տվել ենք։ Գնացի։ Հարց համար 11։ Կրկին Հարի Փոթերյան հարցեր քո հոբբիի շուրջ։ Ինչպես էր Հարի Փոթերի գրքաշարի հերոս Լունա Լավգուդի հոր անունը։ Տարբերակ A. Xenophilius, տարբերակ B. Xenophobus, տարբերակ G. Xylophilius, թե տարբերակ G. Xanthippus։ Ազգանունը Լավգուդա մնալու փորձիր հիշել, ծրես անուններից որը եւ Լավգուդն է քեզ մոտ ինչ-որ ասոցիացիաներ առաջացնում։
այդ հերոսը հանդիպում է թե Ես հիշում եմ, որ տարբերակ այ իմ գրած։ Ես դա հիշում եմ։ Քսենոֆիլիուսը։ Հա, քսենոֆիլիուս, ոչ թե քսի։ Այսինքն քսենո թե քսիլոֆիլիուս։ Չէ, քսենո։ Քսենո, բայց կա նաև քսենոֆոբիուս։ Չէ։ Ֆիլիուս թե ֆոբիուս։ Ֆիլիուս, ich wollte mir überlegen. Okay, այսինքն դու գիտես որ ֆոբիա արմատը ինչ է նշանակում։ Այսինքն տրամաբանելով դու ավելի հակված ես տարբերակ այ։ Վստահ ես։ Բայց իմ տարբերական տեսնենք արդյոք դու։ Այո, ես ճիշտ եմ պատասխանում եւ տրամաբանում եւ ապացուցում ես քո գիտելիքները Հարի Փոթերի հանդիեզերքում։ Դե գնացինք նախավերջին հարցին։ Հիշեցնեմ, Լիլիթ, սա վերջին հարցն է, որտեղ ես կարող եմ օգնել սենսեյը։ Վերջին 13-րդ հարցին իմ օգնությունը անհնար է վերցնել, այդ что խորհուրդ եմ տալիս դա օգտագործել հաջորդին։ 12-րդ հարցը։ Որ երկրի դրոշն է սա։ Տարբերակ A. Բանգլադեշ, տարբերակ B. Լաոս, տարբերակ G. Սինգապուր եւ տարբերակ D. Հարավային Ճապոնիա։ Ես ոչ գեոգրաֆիա չեմ անցել, բայց մտածում եմ, որ էդի հարավային Ճապոնիա։ Ոչ երկիր տենց կամաչի։ Դե դրա համար դու ունես սենսեյ, ով կարող է հիմա քեզ օգնել։ Վերցնում ես օգնությունը իմ։ Դա վերջին անգամն է, երբ դու կարող ես դա անել։ Ես։ Հա։ Այո, դու վերցնում ես սենսեյի օգնությունը, հետևաբար Լիլի ջան, ինչով կարող եմ քեզ օգնել։ Ինձ պետք է պատասխանել, որ երկրի դրոշն է սա, բայց ես չգիտեմ։ Ապեր, մալացիայի ներքևը ի՞նչն է։ Հաթ որից ոնց են կոչվում։ Բանգլադեշ։ Հաստատ Բանգլադեշն է։ Իրանց սիրուն դրոշն, այո, կանաչ կարմիր խորհրդանշում է նույնպես ինչպես է Ճապոնիայի մոտ, մայր մտնող արևը, բայց հարավային Ճապոնիայի երկիր չկա, Սինգապուրին է սպիտակ եւ կարմիր զոլավոր դրոշ է, Լաոսինը կրկին կլորակներով դրոշ է, բայց սա դա չէ։ Սա Բանգլադեշ, ես կարծում եմ։ Համաձայն ես։ Այո։ Ամրագրենք Բանգլադեշը։ Այո։ Տեսնենք Բանգլադեշը մեզ ուր է հասցնում, Բանգլադեշը մեզ հասցնում է Բանգլադեշ։ վերջին հարցին է հասցնում Բանգլադեշը եւ մենք Լիլիթի հետ հասանք մեր վերջին հարցին, այլևս չկան ոչ մի օգնություններ, միայն Լիլիթը եւ 4 տարբերակ 25% հավանականություն պատասխանելու, եկեք տեսնենք ֆորտունան եւ ինտելեկտը կօգնեն Լիլիթին հաղթահարել ամբողջ ճանապարհը։ Գնացինք վերջին հարցին։ Ով է Սասունցի Դավիթ, քանդակի հեղինակ։ Մեր երկաթուղային կայարանի դիմաց տեղադրված։ Տարբերակ A. Տարբերակ A. Արա Քոչար։ Տարբերակ B. Երվանդ Քոչար։ Տարբերակ G. Արա Էսովա։ Տարբերակ D. Հրաչյա Քոչար։ Արա Քոչար, Արա Էսովա, Երվանդ Քոչար, Հրաչյա Քոչար։ 3 քոչարներ, մի Էսովա։ Էստոնական ազգանուն։ Հիշեցնեմ, դու ոչ մի բան չես կորցնում սխալ տարբերակից, դու արդեն ունես քո ամրագրած 2 մրցանակները եւ սա որպես վերջին հարց կարող եք ես շանս տալ գլխավոր մրցանակը նաեւ ստանալ։ A, B, G, թե D։ Դու ունես մոտ 20 վայրկյան այլևս մտածելու։ Փորձիր բացառել ինչ-որ տարբերակներ, կամ թող ամեն ինչը պատահականության վրա։ Եկեք տեսնենք ինչքանով բախտը կբերի։ Եվ Լիլիթ ջան, արդեն ժամանակն է ասելու, որ տարբերակն ես դու ցանկանում ֆիքսել։ Ես մտածում եմ, որ դա Արա Քոչար։ Դա, ահա, ֆիքսեցինք, որ մեր Լիլիթը տալիս է Արա Քոչար պատասխանը։ Ինչ է կարծում Դահլիճ, սա ճիշտ տարբերակ է։ Քանդակագործ ճարտարապետ Կարինա, ինչ կասես։ Կասեմ, որ սխալ տարբերակ է։ Եվ եկեք տեսնենք, թե որն է ճիշտ տարբերակը, իսկ ճիշտ տարբերակը իր հաջորդ տարբերակն էր տարբերակ B. Երվանդ Քոչարը։ Այո, ծափ արենք Լիլիթին։
ֆանտաստիկ լավ խաղի համար, բայց իհարկե որպես մենք չենք լինի, եթե Լիլիթը ամեն դեպքում չվաստակեր իր գլխավոր մրցանակը այսպիսի ֆանտաստիկ խաղով, քո նկարչական հոբին Հարի Փոթերյանի հետ միավորելով, քեզ Հարի Փոթերյան թեմատիկայով գունավոր մատիտների հավաքածու Ուցում եմ, շնորհավորում ենք Լիլիթ ջան։ Ապրեսա։ Այսպիսով, մեր առաջին մասնակիցը գրեթե մինչև վերջ կարողացավ անցնել։ Եկեք տեսնենք ավագ խմբի սաներից։ Միլենա Սարգսյանը ինչպես իրեն կդրսևորի։ Միլենա։ Համեցեք։ Ողջույն Միլենա, խնդրում եմ մեր հեռուստադիտողներին ծանոթացրա քեզ հետ։ Ես Միլենան եմ, սիրում եմ գրականություն, բայց այսօր չեմ պատասխանելու գրականության որևէ հարցի եւ կլինեմ խայտարակ, շնորհակալություն։ Եվ հաշվի առնելով քո խայտարակվելու եւ գրականության հանդեպ սերը, մենք քեզ համար ամենախայտարակ Սումերկիի Զակլատկա գրանիշ գրքա ոնց է էջանշան եւ սենց հետաքրքիր փինենք զնաճոկ ենք ընտրել այո սա կլինի քո այսօրվա առաջին խայտարակ մրցանակը իսկ մենք պատրաստ ենք սկսելու Այո Let's go հարց համար 1 Ինչն է ավելի կարևոր ուժը թե տարբերակ A Խելքը, տարբերակ B, գաղափարը, տարբերակ G, միտքը, տարբերակ D, տրամաբանությունը։ Շատ սուբյեկտիվ։ Դե որն եք ընտրում, որ տարբերակը։ Ուժը թե տրամաբանություն։ Թե տրամաբանությունը։ Իսկ իրականում բոլոր տարբերակները ճիշտ են, թե խելքը, թե միտքը, թե գաղափարը, թե տրամաբանությունը բոլորն են ավելի կարևոր են քան ուժը։ Իհարկե ուժը նույնպես պետք է լինեն, բայց գաղափարը այստեղ ավելի կարևոր է։ Անցնենք հարց համար 2-ին։ Որն է Հայաստանի մայրաքաղաքը։ Երևան, Մարտունի, Քյավառ, Սևան, թե Երևան։ Կներեք Մարտունին ռեյով ագրվում։ Մարտունին ռեյով ագրվում Մարտունեցիքի համար։ Քյավառն էլ քյայով ագրվում, ոչ թե գավառ։ Գադա, որը երման բաներ Սպանացորցի եմ տարբերակ A Երևան կարծում եմ Այսպետի Մարտունին Տարբերակ հարց համար 3 Որ սպորտաձևում է հանդես գալիս Հենրիխ Մխիթարյանը Տարբերակ A ձյուդո Տարբերակ B բոքս Տարբերակ G ֆուտբոլ եւ տարբերակ D բասկետբոլ Ֆուտբոլ Եվ ասենք ավելին Հենրիխ Մխիթարյանը խելացի ինտելեկտուալ շարժման աջակից լինելով մեզ նվիրել է նաեւ իր մակագրությամբ հատուկ խելացիին նվիրված իր մարզաշապիկը շնորհակալ ենք Հենո ջան եւ իհարկե ֆուտբոլը դա ճիշտ պատասխանն էր իսկ մենք անցնենք հարց համար 4-ին Всё, բազի հետ Հարց համար 4 Որ թվականին է տեղի ունեցել հայոց գրերի գյուտը Տարբերակ A 404 error Տարբերակ B 405 Տարբերակ G 301 եւ տարբերակ D 303 405 տարբերակ B Վստահ Շատ Էկրան ճիշտ Եվ հետևաբար մրցանակ Անցնենք երկրորդ փուլին հարց համար 5 Let's go Ready Go Որ բանջարեղենն է Halloween տոնի խորհրդանիշը Տարբերակ A դդմիկ Տարբերակ B դդում Տարբերակ G պաստեռնակ թե տարբերակ D թուզ Տարբերակ B դդում Էկրան դդում ճիշտ Ջան Չէ միջազգային terminով պաստեռնակը ու հայերեն լավ պաստեռնակը դե ջուր ատում չէ բայց պաստեռնակը հայ Այդ sense բանն է լղկած դդումը որ ոնց որ CD դիսկ լինի դե պաստեռնակը Իրական բան դրած գուգլել Հայտնի Չէ հայտնի բանաստեղծ է Բորիս Պաստեռնակը Բայց նայ տեսանք Всё նորությունը գնաց եւ հիշեցինք որ պետք է նաեւ ցուցադրենք մրցանակը ինչի համար ենք պայքարում Իմանալով Միլենա Կակոյատի իգրիվայա դեպի Քո հատուկ Uno կլինի քո երկրորդ փուլի մրցանակը որ ընկերներով հավաքվես խաղաս
Անցնենք հարց համար 6-ին։ Քանի մետրից է իրացվում ֆուտբոլում հարվածը, որն այլ կերպ անվանում են պենալտի։ Տարբերական 13, տարբերակ B 10, տարբերակ G 9 եւ տարբերակ D 11։ Տարբերակը 11։ Վստահ։ Այո։ Պատասխան, էկրան, ճիշտ։ Գո։ Հարց համար 7։ Ով է գրել թշվառները վեպը, եկավ քո խայտարակվելու ժամանակը։ Շնորհակալություն իմ հայոց լեզվի դասախոս ընկեր Մելքոնյանին, որ տվեց կարդանք այդ վեպը։ Ես հստակ չեմ սիրում այս Ես գիտեմ ֆրանսիական գրականություն։ Այո, ֆրանսիական գրականությունը ամբողջությամբ եւ այլն։ Տարբերակ A. Honoré de Balzac, տարբերակ B. Guy de Maupassant, տարբերակ G. Victor Hugo, տարբերակ D. Jules Verne։ Տարբերակ G. Victor Hugo։ Էկրան։ Ճիշտ։ Հարց համար 8 թշվառներից գնանք ավելի թշվառ պատմության։ Չեմ հիշում հարցը։ Հարց համար 8։ Հունական դիցաբանության մեջ ով էր Հադեսի կինը։ Տարբերակ A. Դեմետրա, տարբերակ B. Գեյա, տարբերակ G. Պերսեֆոնա եւ տարբերակ D. Էվրիդիկա։ Ես եթե ճիշտ եմ հիշում, տարբերակա Դեմետրա։ 8-րդ հարցն է, չէ՞։ Դիմենք դահլիճի։ Դուք եք ընտրում, ես կարող եմ ձեզ։ Ես չեմ կարող ձեզ հիմա ուշել։ Նայեմ դահլիճի դեսեմ պատասխանը գիտեմ։ Դիմեմ։ Դիմում ենք դահլիճին։ Այո, դահլիճում մեկը աշկով ունքով ոտով արեց։ Որովհետև այո, դիմում եք դահլիճին։ Դահլիճ պատրաստ եք։ Սկսենք արագ լրացնել, դուք ունեք 10 վայրկյան։ Ես որ չեմ տեսնելու ստարեց պատասխանը։ 5 վայրկյան։ Տարբերակ A. Դեմետրա, B. Գեյա, G. Պերսեֆոնա եւ D. Էվրիդիկա։ 3, 2, 1, շրջեցին։ Տարբերակ G, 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 A, G, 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 A, G, G։ Դահլիճում մեկը ակտիվ ինչ-որ մի տարբերակ էր ուզում ուշեր, Կարող է, բայց ես հավատում եմ Կարինայի եւ Նենցալի ուժերին։ դեռ չենք ուտել քո սիրտը, հա, հավատը դեպի մարդիկ։ Դու դեռ այդքան մատղա շոքի ես։ Բա։ Բայց մեր մրցանակներին ավելի մոտիկանում ես քան որ Պերսեֆոնը ճիշտ պատասխանն է։ Այո, այո, այո։ Դե անցնենք հարց համար 9-ին։ One Piece անիմե սերիալում ինչն է գլխավոր հերոսների հիմնական զբաղմունքը։ Տարբերակ A. Նինջա, տարբերակ B. Ծովահենությունը, ծովահեն, տարբերակ G. Ճանապարհորդեն, տարբերակ D. Ասպետ է։ Ինչպես են քո հարաբերությունները անիմեների հետ։ Երբեք չեմ սխալ որոշումը կսկսեմ։ 50-50-ով իմ բախտն էլ մտնում չեմ պատասխանելու, դահլիճը գնաց, զանգ չեմ պատասխանի ճիշտ։ Կարելի է զանգել օպերատորին։ Կարող ենք զանգարել նույնիսկ օպերատորին, որովհետև նա քեզ համար շատ հարազատ մարդ է դարձել այս մեկ տարվա մեջ, այո, մեծ խույր։ Կարող ենք զանգարել Զանգ նաև։ օպերատորին։ Օպերատոր։ Զանգահես։ Այո։ Եկեք ձեռով կզանգեք, լավ է, կապիկությունները մի կողմ։ Այսօր ենք համարներով կանգնած։ Միլենա, վերցրու հեռախոսը եւ զանգարիր օպերատորին։ Ինչ դժվար է։ Վերցրեց։ Ժան մի հատ մրցույթի եմ մի հատ արագ ասա։ One Piece անիմե սերիալում ինչն է գլխավոր հերոսների հիմնական զբաղմունքը։ Տարբերական նինդզյա, B ծովահեն, G ճանապարհորդ, D ասպետ։ B ծովահեն։ Շնորհակալություն։ Օպերատոր։ Սխալ է։ Իսկ One Piece-ը, հա, ֆիքսեք տարբերակը։ Այո։ Իսկ One Piece-ը աշխարհի պատմության ամենաերկար անիմե սերիալներից մեկն է, ամենախոշոր, միանշանակ ամենախոշոր երկար տևած սերիալն է, անիմե սերիալը, որի հերոսները գնում են եւ փորձում են գտնել գլխավոր գանձը եւ հասնեն գանձերի կղզին եւ իրենք բոլորը ծովահեններ են։ Ապի օպերատորը ոնց 50 հայ խաղացել։ Օպերատորը այս նույնից ունի հիմնագրքի մեջ է։ Եվ անցնենք վերջին հարցին, որը թույլ կտա քեզ համարագրել այս ունը։
10-րդ հարց, let's go։ Որ գեղն է, որ գյուղն է տեղի ունենում Մարկեսի 100 տարվա մենություն գրքի հիմնական իրադարձությունները։ Տարբերակ A. Մակունդո, տարբերակ B. Մակոնդո, տարբերակ G. Ֆակունդո, տարբերակ D. Դոկանդո։ Այ։ Կամ A կամ B։ Կամ A կամ B։ B։ Ասում A։ Սա գրուպ ես ճարտել դալիճը։ Ես ինչ կարող եմ ասել, դալիճն էլ ինչ կարող է ասել, դալիճը անչաշ է։ Որ զանգեմ ես չեն ասի։ Դա չես կարող, 50-50 մնացել։ Մնացել է 50-50-ը և սենսեյը։ Սենսեյը միշտ է կա։ 50-50։ Վերջնական 50-50։ Այո։ Գնացինք, հիմա համակարգիչը կախարդանք կգործի, արագ կջնջեն, երկու սխալ տարբերակները և կտեսնենք, թե ինչ է մնում քեզ ընտրելու համար։ Եվ փոխվեցին մեր տարբերակները, մնացին տարբերակ B. Մակոնդո և տարբերակ D. Դոկանդո։ Ինչ է կարծում։ Տարբերակ B։ Մակոնդո։ Վայ։ Դες ռեկլամները դոկանդո։ Չէ, կարդացել եմ, չեմ հիշում։ Հիշում եմ սկիզբը դա, նույնիսկ ոնց էր սկսում։ Եվ եկեք տեսնենք արդյոք ում կհասնի քեզ։ Այո, Մակոնդոն դա ճիշտ տարբերակներից, Մակունդոն ցավոք ոչ, բայց այո, դու վաստակում ես այս ունը նաև։ Եվ մենք հասնում ենք վերջին 3 հարցերին, հիշեցնենք մնացել է միայն 1 օգնություն, Սենսեի օգնությունը, որը կարող եք օգտագործել հաջորդ 2 հարցերի ժամանակ, եւ գնացինք 11-րդ հարցը։ Հարց համար 11։ Կա։ Ապրես։ 3 հրացանակիրները, 3 հրացանակիրներից ում իսկական կոչումն էր Գրաֆ դե լա Ֆերը։ Տարբերակ A. Ատոս, տարբերակ B. Արամիս, տարբերակ G. Դարտանյան, տարբերակ D. Պորտոս։ Զգանք մեզ Այն հնդկական ֆիլմի Միլիոներս Տրուշոպի դերում, որտեղ էլի վերջին հարցը նվիրված էր 3 հրացանակիրներին, մեր մոտ վերջինը չի։ Կարդացել ես։ Այո, չեմ հիշում։ Այդ լավ չէ։ Քննարկենք հաջորդ պարապմունքին, դա շատ կարևոր է, որտեղ ամբողջ այդ գրքի ամենահավես պահերից է բացահայտումը այս կերպարի խորության։ Եկեք դիմենք սենսեի օգնությունը։ Վստահ։ Վստահ։ Հարգելի սենսեի, ունենք նման հարց։ 3 հրացանակիրներից ում իսկական կոչումն էր Գրաֆ դե լա Ֆեր։ Տարբերակ A. Ատոս, տարբերակ B. Արամիս, տարբերակ G. Դարտանյան, տարբերակ D. Պորտոս։ Արի գնանք սխալներից սկզբից։ Պորտոսը կայֆարիկ մուշկիծորեր, միշտ եղել էր, միշտ կլներ, տենց շատ մեծ խորություն չուներ, կալվածք էր զառանգել, շարունակում էր։ Դարտանյանը ամբիցիոզ գասկոնացի էր, ով առաջին անգամ էր եկել եւ փորձում էր հենց սկսել իր կարիերան։ Արամիս թե Ատոս, կհարցնես դու։ Իսկ այստեղ պետք է հիշել, որ Արամիսն էր, ով չնայած բավականին տենց սիրառատ էր, սակայն ամբողջ ընթացքում նա նաև խորություն ուներ։ Բայց այդ խորությունը Գրաֆ դե լա Ֆեր լինելու մեջ չէր այլ այն, որ ինքը երկար տարիներ ծառայել է եկեղեցում, իսկ ճիշտ պատասխանը այս հարցին իհարկե Ատոսն է, ով 3 հրացանակիրների իմանալ վերջին հատվածում դառնում է առանցքային կերպարը։ Так что Ատոսը դա քո ճիշտ պատասխանն է։ Շնորհակալություն։ Քո ես եմ հարցը գրել։ Եկեք տեսնենք, արդյոք ես չխաբեցի Միլենային։ Ատոսը ճիշտ է։ Հարց համար 12, նախավերջին հարցը։ Այ բանիկա։ Որ երկրի դրոշն է սա։ Տարբերակ A. Սուրինամ, տարբերակ B. Բանգլադեշ, տարբերակ G. Վիետնամ, թե տարբերակ D. Հյուսիսային Կորեա։ Ակամգը Վիետնամինը ոնց որ ուրիշ է, եկեք Սուրինամ։ Աշխարհությունից լավ ենք։ Ոչ։ Մայրաքաղաքներ։ Որն է Սուրինամի մայրաքաղաքը։ Պարամարիբո։ Ապրես, շատ լավ է, Պարամարիբո։ Բայց հիմա Սուրինամ, Բանգլադեշ, Վիետնամ, Հյուսիսային Կորեա։ Բանգլադեշը Հյուսիսային Կորեա չէ, Վիետնամին ուրիշ ձև եմ հիշում, չնայած գույները խապուսիկ են, դրա համար մտածում եմ Սուրինամ։ Դու չունես այլևս օգնություն։ Եվ անօգնական Միլենա։ Ինչ է անում։ Ընտրելու է Սուրինամը, նույնիսկ եթե խայտարակում։ Էկրան, պատրաստ ենք հայտարարության եւ իհարկե սա Վիետնամը։ Չի, այլ Սուրինամն է։ Եվ մենք հասանք կրկին մեր վերջին հարցին եւ մեր գլխավոր
Գլխավոր մրցանակը սպասում է քեզ։ Հարց համար 13, let's go։ Որ կազակն է համարվում Սիբիրի նվաճողը։ Տարբերակ A. Երմակ, տարբերակ B. Բորատ, տարբերակ G. Մարատ եւ տարբերակ D. Տարաս։ 4 տարբերակ դու Ռուսաստանում չես սովորել, որպեսզի այս փաստը դպրոցական ծրագրում գովերքվեր։ Ես Սիբիրում ծնվել եմ, բայց չեմ ապրել մինչև հասնեմ այս դասարանները պատմություն ստանալու, բայց իհարկե հետագայում իմացել եմ այս փաստը եւ եկել է ժամանակը իմանալու արդյոք դու դա գիտես կամ դրամաբանես կամ պատահականությունը ֆորտունան թույլ կտա քեզ հաղթել այսօր։ Ինչ ես մտածում, հերքում։ Մտածում եմ, որ բա տարբերակը շրիֆտը մեծ այն աչքով։ Չես տեսել բորոտը։ Երմակ, բորատ, մարատ, տարաս։ Զամարքյան ես։ Տարբերակ D։ Տարբերակ D։ Ֆիքսում եք։ Ֆիքսում ենք։ Տարբերակ D, տարաս, որը իրականում այո, եթե կարդացել եք հայտնի լեգենդար աշխատություն Տարաս Բուլբան, դա գրեթե բոլորիս կյանքում առաջին ծանոթությունն է կազակների հետ, որտեղ Տարասը իր երկու որդիների պատմությունն էր պատմում, տարապում, սակայն դալիճում կա մեկը ով գիտի ինչն է ճիշտ տարբերակը։ Կարինա, կարող եմ ձեզ լսել։ Երմակն է։ Երմակը։ Հետո բա։ Կազակ։ Իսկ իրականում Իվան Ահեղի հրամանով Սիբիրը նվաճել է կազակը, որը կրում էր, ինչպես եւ Կարինան ասեց, Երմակ անվանումը։ Սաժելենու մեր հերթական մասնակիցն է վերջին հարցի վրա սայթակում, բայց մենք մեկ ապարի ենք, փոքրերին լավություն կանենք մեծերին չենք անի եւ դու ստանում ես քո մրցանակը, why not, հայրեն, թարգմանությամբ, Ագատա Քրիստի, հերթական գիրքը, որը հենց հիմա նկարագրում է մեր դահլիճին, 5 խոզուկներ, բարև 5 խոզուկների, շնորհավորում ենք Միլենա ջան, Նա պայքարում էր DVD-ի համար, բայց մամա թեթերս դեր DVD-ները կպայք։ Երկու մասնակից ավարտեցին իրենց ճանապարհը, ստացան մրցանակները, դարձան մրցանակատեր։ Եկեք տեսնենք մեր երրորդ մասնակից Մհեր Չոլոյանը ինչպես իրեն կդրսևորի։ Մհեր։ Բարև Մհեր ջան։ Արի երկու բերան ծանոթանանք քեզ հետ, ով ես, ասա մեր։ Ես Մհերն եմ։ Հետո Չոլոյանն էլ ես։ Հա։ Հենտա եկես։ Տոս։ Ինչ ես սիրում։ Ֆուտբոլ եմ սիրում եմ հայկական դասական երաժշտություն, բալետ գնալ, Շարլ Ազնավուրի երգերը ու բաց։ Ապրես։ Բազմակողմանի տաղանդավոր դարպասապահ կդառնաս։ Ու դաշնամուր եմ նվագում։ Ու դաշնամուր ես նվագում։ Դուք հաղթեցիք, Կարենը մահացավ։ Game over։ Այո, բազմակողմանի զարգացած Մհեր, պատրաստ ես միակողմանի մրցանակներ ստանալ։ Չէ։ Հո առաջին մրցանակը կլինի, Դաշնամուր։ չէ, արիքո առաջին մրցանակը կտանք, ցույց կտանք 4-րդ, Չէ։ 4-րդից հետո։ Բոլորինս ցույց տվեցիք, հիմա արմունակ։ Դաշնամուրակ չեն կարող։ Դու Ավայ։ Կարող ես կլադրի։ այ, քանի որ չէ 4-րդը անհրաժեշտ է որպեսզի ձեզ ճիշտ ճաշակ փոխանցվի, դրա համար միանգամից 4-րդը կտեսնեք, 4-ից հետո կտեսնեք ձեր մրցանակը առաջին։ Պատրաստ ես Մհեր։ Չէ։ Դե առանց պատրաստության գնացինք։ Անցած։ Ինչպես է այն ինտելեկտուալ զարգացման կենտրոնի անունը, որի սան դու հանդիսանում ես։ Խելացիր։ Արա։ A. Տարբերակ A. Խելացիր, տարբերակ B. Խելագար, տարբերակ G. Խելոուին եւ տարբերակ D. Խելովորոնդ։ Տարբերակ Խելացիր։ Տարբերակ A. Միապաղիր, խելացիր։ Այո, դա իհարկե ճիշտ է։ Ծանոթ Այսօր կարելի է գալ փողը ճարել ու խելքսան։ ու մրցանակներ։ Հա։ Անում ես մի անգամ վճարում ես, աղամես մրցանակներ ես։ Փողը տալու ռեկլամայի համար։ Շնորհակալություն ձեզ։ Երկրորդ հարցը։
Ինչպես են կոչվում այն սպորտային միջոցառումները, որոնք տեղի են ունենում 4 տարի մեկ հունական ավանդույթի հիման վրա։ Գ. Տարբերակ A. օրգանական, տարբերակ B. օսկարական, տարբերակ G. օլիմպիական, թե տարբերակ D. օժանդակ։ Տարբերակ Կատակեր Գ. Օլիմպիական։ Իսկ տեսնենք նորեր ճիշտ տարբերակը դա օլիմպիական խաղերն են իհարկե, ապ չտակ։ Հարց համար 3. Ինչպիսի ածականով էր նկարագրվում Հուրին Թումանյանի հեքիաթում։ Տարբերակ A. բանան, տարբերակ B. նանաբ, տարբերակ G. ԱԱՆՆԲ, թե տարբերակ 4. անբան։ Անբան, պատասխան D. Անբան։ Վստահ 1000%։ միլիարդ տոկոս։ Էկրան Անբան Հուրի։ Անբան Հուրի ասեց Մհերը, ճիշտ ասեց 4-րդ հարց։ Ով է ֆուտբոլի պատմության լավագույն ֆուտբոլիստը Մհեր։ Տարբերակ A. Լիոնել Մեսսի, տարբերակ B. Մեսսի Լիոնել, տարբերակ G. Լիոնել Անդրես Մեսսի, թե տարբերակ D. Մեսսի համար 10։ Լիոնել Մեսսի։ Որ տարբերակ։ A. Խիգ ինչ է։ Լիոնել Մեսսի դες կարծես։ Եվ իմանալով որ դու ռեալի երկրպագու ես, իհարկե անհրաժեշտ է այս ճիշտ ֆուտբոլային ճաշակը քեզ փոխանցել, իհարկե բոլոր տարբերակները ճիշտ են։ Եվ դու կստանաս Մեսսի այս գրիչը որպես սուվենիր, որ Մեսսին անverջ քեզ շրջապատի։ Всё։ Չափալախ։ Շնորհակալություն։ Սա առաջին մրցանակն էր, շարունակենք երկրորդ փուլը։ Երկրորդ փուլի քո մրցանակը կլինի Должна складной. Uno չէ։ Տիտոժե իգրիպի, բայց արի ունո։ Ունենաս։ Եվ այո, քո երկրորդ մրցանակը կլինի ունոն, իսկ երրորդը Ֆլեյտա։ ֆլեյտան իմն է։ Ֆլեյտա։ Դին ֆլեյտան չկա քեզ ֆլեյտա տալու։ Մագիա ֆլեյտա всегда со мной։ Նեֆսիգ։ 5-րդ հարց։ Ժամանակակից գրող Գառնիկ Ալեքսանյանի պատանեկան ֆենտեզի անվան մեջ կարելի է գտնել Արցախյան խոհանոցի որ հայտնի ուտեստի անունը։ Տարբերակ A. Պիցցա, տարբերակ B. Բարակուձինի, տարբերակ D. Ժենգյալ, տարբերակ D. անգյալ։ Տարբերակ G. Ժենգյալ։ Ժենգյալով վերնագիրն է։ Ինչպես։ Ժենգյալով վերնագիրն է Տորոսան։ Սիրում եմ մեր սաներին, ովքեր ուղիղ 3 են մասնակցել հենց Գառնիկ Ալեքսանյանի հետ հանդիպմանը, ստացել են մակը գրված գրքերը, 3 եք մասնակցել, Սուրբ Կիրակիա շաբաթօրը էր։ Սուրբ Կիրակիա շաբաթօրը եկեր, 24 ժամ առաջ եք մասնակցել։ Եվ Գագի, Վասկով։ Վզկով, давай. Վզկով։ Կստати կսխալսը ժինգյալի, հացը չժինգյալի Գիտեմ, համ։ գիտեմ բանաստա։ Ճիշտ ասացի։ Ժինգյալի հաց ես ասում, ժինգյալով հաց ես ասում։ Ոչինչ։ Իդա Գարժան։ Եվ այո, Գառնիկի հետ մեր սաները 3 հանդիպեցին եւ գրողը մաքագրեց նաեւ մեզ համար իր ժենգյալի համը, ոչ թե ժենգյալով հացը, մանկական ֆենթեզին, որը ֆանտաստիկ ստեղծագործություն է։ Շատ շնորհակալ եմ գրելու համար։ Ապրես ջերմ խոսքերի համար, որը իրոքից ֆանտաստիկ նորություն է մեր գրական շուկայում։ Ասում եմ երկրորդ մասը։ Եվ երրորդին։ Եվ դանապես խրախուսում ենք հայկական ժամանակակից գրականություն։ Հա, Ժենգյալը ճիշտ պատասխան։ Անցնենք 6-րդ հարցին։ Քանի միավոր է առավելագույնը հնարավոր վաստակել FIBA-ի կանոններով, այսինքն միջազգային ֆեդերացիայի կանոններով, բասկետբոլային 1 նետման միջոցով։ Տարբերակ A 2, տարբերակ B 3, տարբերակ D 4, թե տարբերակ D 1։ Առավելագույնը 1 նետման ընթացքում։ Այդ կապունի տեղս 4-ը հնարավոր չի։ Առավելագույնը դե 3։ FIBA-ի Դուք կանոններով։ այդի մի քանի օր առաջ քննարկում էինք, եթե դու գնայինս դուս, եթե դու գնայինս շտրաֆից 1 միավոր, եթե խաղի ընթացքում դու գնայինի միջից 2, եթե դու գնայինս դուրս, որտեղից էլ ուզում ես խփես 3 միավոր։ Դու մեն հրապարակից, այսինքն ֆիքսում եք 3-ը։ Հա։ Ֆանտաստիկ, լավ ձևակերպած եւ իհարկե ճիշտ պատասխան, բայց այստեղ մի հատ փոքր նրբություն, որ FIBA-ի կանոններով, միջազգային կանոններով այդպես է, բայց կան միջազգային լիգաներ, օրինակ Թայլանդի բասկետբոլի ասոցիացիան եւ Ֆիլիպինները, որոնք ներդրել են 4 միավորանոց նետման հնարավորությունը, NBA-ում դա թեթև քննարկվում է, բայց դժվար թե երբևէ իրականություն դառնա։ Անցնենք 7-րդ հարցին։ Գլազա, Արմազա։ Որ երկրի կայսրերին էին
ժամանակին անվանում մանդարին։ Տարբերակ A. Ճապոնիա։ Տարբերակ B. Չինաստան։ Տարբերակ G. Կորեա եւ տարբերակ D. Թայլանդ։ Դալիճի օգնություն միանգամից։ Դալիճ, դուք ունեք 10 վայրկյան լրացնելու համար ձեր տարբերակները։ Խնդրում եմ փորձեք օգնել մհերին կամ եթե չեք սիրում մհերին, տեսեք ինչ եք անում։ Մնաց 3 վայրկյան, դալիճ, գրի առեք ձեր տարբերակները եւ շրջեք։ Ինչ տարբերակներ ունենք։ B, ինձ թվում է կամ բոլորը գերազանցիկ եք սովորում կամ մեկը հուշում է մնացածին ու տենց կրկնում եք նույն բանը, ուր է այդ մեկը։ Հենա, տեսնում եք այդ մեկին։ Ես գիտեմ։ Այո։ Եվ քեզ հուշում եմ որ տարբերակ բանը ճիշտ է։ Դա սա վեն դերը ես եմ։ Հա, տեսնություն սեփական գաղտնիք չունես, էլի։ Ես ախտով եմ։ Այս փայը չէ։ Այո, եւ եկեք տեսնենք արդյոք դա ճիշտ է։ Եվ այո, չինական կայսրին են պատմականորեն անվանել մանդարին, ինչպես նաև չիներեն լեզուն այդպիսի Մենք Սոչիում քան որ գնդակ չունենք, մանդարինով ենք ֆուտբոլ խաղ պարապելու համար, որտեղ չէին կարող դուրս գալ ատելի սահմանից մինչև խաղ գնալու, մանդարինը վերցնում ենք մի սենյակում ոտով տշում ենք։ Տելեին նման, Բազմնավ Ես եմ ասում անների ոտով։ Многофункциональный։ Դա։ Սոր գագիկ բայց շատ է ռեպլիկ թողել։ Անցնենք 8-րդ հարցին։ Մեր պատրաստ ես։ Չէ։ Պանիկան ոնց սկսել է։ Ակտիվացել է, չէ։ Որտեղ անձնավորի մասին հարց չկա։ Ազնավ։ Շախն վախնական։ 8-րդ։ Ինչն էր սկանդինավյան դիցաբանության ստված թորի ռուսերեն հիմնական զենքը։ Տարբերակ A. Կալցին, տարբերակ B. Մուրճ, տարբերակ G. Գերանդի եւ տարբերակ 4. Աղեր։ Մուրճ։ Ինչ եք կարծում։ Տեսել ես թորին ֆիլմերում, նկարներով Դե մուրճ։ վստահ։ Չած։ Ինքնից մուրճ է։ Ոչ միայն մուրճ էր օգտագործում, այլ նաև իր հատուկ մոլոտը, որը մուրճից 3 ռազմեր մեծ է, այո, եւ այդ մոլոտ տորրան կոչվում էր Մյոլներ։ Եվ իհարկե մուրճը ճիշտ պատասխանն է ապես։ Այսպես պայելին ավելի շատ է դարձնում։ Հատը։ Եկա։ Եկա։ Հենց ապուշ բաների վրա սովորել ինչ լարվել։ Կայֆա կարևորա դե։ Կայֆ չի։ 9-րդը։ Are you ready? No։ No, գնացինք։ Կոնոհագուրեի։ Նույնիսկ է կոնոհայի։ Թվով որերորդ Հոկագեն էր Նարուտո Ուզումակի։ Տարբերակ A 6-րդ, տարբերակ B 8-րդ, տարբերակ G 3-րդ եւ տարբերակ D 7-րդ։ Ահա, նայել ես Նարուտոն։ Որոմոտ, այդ լավ փոքր, բայց ամոթ է նայել։ Խոչուչի օգնությունը։ Ուչուչի օգնություն։ Դա ով կարալ։ Մեկնակարող նայեք դե հասկանում։ Հա, ես գադե։ Աբե շուտ է։ 50 զանգընկերոջ, Ինչ եմ դեր։ Զանգ օպերատորին։ զանգ օպերատորին։ Մայրիկին։ Գիտեք, լավ, քո վերջնական որոշումը։ Մայր։ Հայաստան։ Զանգ մայրիկին գնաց։ Բեր։ Մամ։ Պետք է մի հատ հարցի պատասխանես։ Բարսակոսի վրա դուր։ Դրած է։ Բարև ձեզ, եկել է մհերին տանջելու ժամանակը եւ հարցը հետեւյալն է։ Դուք Նարուտո նայել եք։ Ահա, դե տեսնենք ոնց եք օգնելու։ Կոնոհայի թվով որերորդ Հոկագեն դարձավ Նարուտո Ուզումակի։ Տարբերակ A 6-րդ, տարբերակ B 8-րդ, տարբերակ G 3-րդ եւ տարբերակ D 7-րդ։ Այո, Կոնոհայի թվով որերորդ նա Հոկագեն էր Նարուտոն։ Տարբերակ A 6, տարբերակ B 8, տարբերակ G 3-րդ եւ տարբերակ D 7-րդ։ Որերորդ Հոկագեն էր Նարուտոն, դուք ունեք 10 վայրկյան։ 10 9 8 7 6 5 4 3 2 1 6-րդ ժամանակն ավարտվեց, շնորհակալություն։ Ճարոֆս գնաց։
Մենք լսեցինք, որ ձեզ կարծեցին վերջին վարքյանին, որ գուցե 6-րդն է դա։ Ինչ է կարծում։ Զանգ օպերատոր։ Իվան ասեցի։ Ման չեմ կարծում։ Աման միշտ մամայամ, աման միշտ օգնելու է։ Համաձայն օգնելու է, բայց այս ինտելեկտուալ մրցում է, այստեղ կան ճիշտ ու սխալ պատասխաններ։ Անկան։ Մամային զանգել եմ, աման ինչ-որ բան հուշել է, սխալ լինի։ Գնալու եմ գնդակ մամայից ուզում սխալ։ Լավն է։ Այ ինչ փոքր շանտաժիստներ եք մեծանում։ Դաշնում եմ ուզում։ Իտակ, մեր օպերատորը շատ սրտացավ է եւ փորձում է օգնի եւ եթե մեր օպերատոր Ժաննան թույլ տա կարող են երկրորդ օգնությունը այստեղ։ Օպերատոր, ինչ ես կարծում։ Տանք հնարավորություն 50-50-ի օգնություն։ Այո։ Օպերատորը փորձում է քեզ օգնի, եկեք տեսնենք օպերատորը թե մայրիկը, ովքեր են ավելի ճիշտ։ Եկոս մեր խլացին։ Նիկո մերը։ Նիկո։ Կոմարես բանադի գալինի։ Եվ էկրանը ցույց է տալիս, որ փաստորեն 6-րդ Եվ փաստորեն էկրանը ցույց է տալիս, որ 6-րդ տարբերակը արդեն սխալ էր։ Դու ունես երկու տարբերակ։ Շնորհակալություն Ժաննային, այս հնարավորության համար 8-րդ թե 7-րդ։ 7-րդ։ Էկրան եւ դա 8-րդ։ Հոկագեն չէր, այլ 7-րդ հոկագեն էր դարձել Նարուտոն։ Ակերես որ դու սխալ էիր։ Այո։ Ես ես դաշնամուր եմ ուզել։ Չեք ուզելու, այլ սովորեք, եկա մարդեք շանտաժ մի արեք։ Անել եմ։ Կաշխատես դաշնամուր կառնես։ Ինչ աշխատեմ։ Ես մի ամիսը գնում եմ գյուղ։ Անցնենք 10-րդ հարցի։ Պատրաստ ես։ 10-րդ հարցը մոտենում է, դու ունես միայն սենսեի օգնությունը, որպեսզի երաշխավորես քո երկրորդ մրցանակը։ Գնացինք։ Ով է գրել Ժիզել բալետը։ Ահա, երաժշտություն է սիրում, դասական մանավանդ։ Չեմ գնացել։ Ու Հայաստանում օպերայի եւ բալետի թատրոնում բավականին Արտակ եմ գնացել Կարապելիչ։ Շենքուչը։ Կայան է ու դիմական։ Իսկ այս բալետը նույնպես շատ հաճախ բեմադրվում է եւ մենք հարցնում ենք ով է գրել Ժիզել բալետը։ Տարբերակ A. Ալֆոնս Ադամ։ Տարբերակ B. Բենեդիկտ Բրոկ։ Տարբերակ G. Գեորգ Գնես եւ տարբերակ D. Դավիդ Դիոն։ Ում ես ճանաչում այս անունը։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Ինչ ես կարծում, ինչ կարելի է։ Սենսեի օգնությունը էս բանը։ Չեզում պայես հետևա հիմա ռիսկես։ Չէ։ Դե սենսեյը պատրաստ է, բարի մարդ ենք, բալշայա դուշա, բալշոյը ծելը, 100 քանի կիլո, ինչ օգնենք։ Գնացինք։ Ով է գրել Ժիզել բալետ։ Ով է գրել Ժիզել բալետ։ A. Alphonse Adam, B. Benedict Brock, D. Gerard Gnes, D. David Dion։ Մենակ վերջինի անունը ճիշտ կարդացի։ Իրականում, եթե դու տրամաբան էիր եւ մի փոքր սա հատուկնից հարցը որ հոդված դժվար է, բայց իրականում եթե գոնե մեկը լսած լինեիր, ոնց որ շատ հեշտ լիներ ընտրել, որովհետեւ այս 4 տարբերակներից, եթե տեսնում ես, բոլորը անպատասխանում են իրանց տառին, ան, ԱԱ, ԲԲ, ԳԳ, ԴԴ։ 3 տարբերակը իմ կողմից հորինած կերպարներ են եւ ոչ թե իսկական կոմպոզիտորներ։ Չխափան է ոյզո։ Դա մոտելով շիտ ներնում եմ։ Եվ իհարկե Գեորգ Գնեսը, Դավիդ Դիոնը եւ Բենեդիկտ Բրոկը դա իմ կողմից ռանդոմ անուններ են։ Իսկ Ալֆոնս Ադանը դա շատ հայտնի Ժիզել բալետի հեղինակն է, հավատում ես ինձ։ Դու ես ընտրում Դու չի պատասխանը։ կասես սա սխալ է։ Ցավոս դու ես ընտրում պատասխանը։ Չէ։ Սա սխալ է։ Իտակ, որ տարբերակն ես ընտրում։ Սա սխալ է դու կասես։ Որ տարբերակն ես ընտրում։ A, B, G, T։ Դա լավ։ Եթե սխալ է։ Ինչ։ A։ Տարբերակ A։ Տեսնենք, արդյոք ես խափեցի եւ դա տարբերական ճիշտ էր Ալֆոնս Ադանը եւ դու վաստակում ես քո երկրորդ մրցանակը։ Դրեկը տեսնենք։ Եվ սենսեյը բարի օգնեց իհարկե, բայց եկել ենք հասել այն պահին, որտեղ վերջին 3 հարցերն են դու կորցնելու բան չունես, օգնություն չունես, անօգնական ընկած ես վերջին 3 հարցի ճանապարհին։
Մյուսն։ Նվերը։ Հա, Չէ, դե չէ, պետք է սուստը։ 11-րդ հարցը։ Քեզ կբերի սա։ 1956 թվականին այս հարցը հատուկ քեզ համար։ Ինչի։ Վարդան Աճեմյանի կողմից ղեկավարվող որ թատրոնում է իր կարիերան շարունակել Մհեր Մկրտչյանը։ Տարբերակ A. Սունդուկյանի, տարբերակ B. Ստանիսլավսկու, տարբերակ G. Պարոյանի, տարբերակ D. Մաննասերյանի։ Սունդուկյանի։ Գործնելու բան չունես։ Ունեմ։ Չէ, չունես։ Ունեմ։ Ինչ։ Նվեր։ Չէ, այս նվերները էլ չեն կորելու։ Ա, բայց դե ունի ինգնորգասն։ Անտրավ։ Պարոյան։ 10 վայրկյան խնդրում եմ եւ հաստատիր։ A, B, G, D։ Քո վերջնական տարբերակն է Սունդուկյան։ A. Սունդուկյան։ Տեսնենք արդյոք սա ճիշտ էր։ Այո։ Բախտա։ Սունդուկյանի թատրոնում էր նա շարունակել։ 12-րդ հարցը։ Ձեր պարոն։ Այո։ Որ երկրի դրոշն է սա։ Սան Տոմե եւ Պրինսիպի, Կենտրոնում։ Սենտ Վինսենտ եւ Գրենադիններ, G. Դոմինիկանա եւ D. Վանուատու։ Մեծ Վինս։ Սենտ Վինսենտ, Գրենադիններ։ Ադը մեկ է։ Հայերեն կարդիգել։ B։ Վերջնական տարբերակ։ Որտեղից այդ ինֆոն։ Խելքից։ Ում Մտածում եմ։ Այս երկրներից ո՞րն է ճանաչում մեջ։ Ոչ մեկ։ Ոչ մեկ։ Դու մենակ Դոմինիկան։ Բայց Սենտ Վինսենտ եւ Գրենադիները։ Վերջնական տարբերակ։ Դա։ Եկեք տեսնենք արդյոք այս անգամ էլ բախտը բերում է։ Եվ ցավոք։ Այո, այս անգամ էլ է դա լինում։ Եվ վերջին հարցից առաջ, ոնց որ բոլորը հասել են արդեն 13-րդ հարցին, բայց դեռ ոչ մեկ չի անցել ամբողջական ճանապարհը, իսկ քո մրցանակը կլինի մի ճանապարհի հետաքրքիր ճանապարհի մասին, որը դեռ անցնում գիրք։ Լավ է, մաման էսա համոզելու կարդամ։ Պաուլո Կոելյոյի Ալքեմիկոսն է։ Մեր բոլոր սաների կողմից Մեր բոլոր ավագ խմբի սաների կողմից կարդացված եւ բավականին չսիրված գիրքը մարդ ես դառնալ քո սիրելի գիրքը Մհեր։ Դե անցանք վերջին 13-րդ հարցին։ Ինչպես է բացվում CERN ակրոնիմը։ Տարբերակ A. European Organization for Nuclear Research, տարբերակ B. Central European Rural Network, տարբերակ G. Central Eastern Russian Node եւ տարբերակ D. Cambridge Eastwood Road North։ Ինչ ես կարծում։ Դե անգլերեն ագրած հավատակոս քանչի օտան դիգրած Russian։ Առաջինում вообще ֆիագրած Որտե՞ղ է ֆոտոս։ for bar։ Հա, հասկացա։ Իսկ նա բան։ Okay, քեզ թվում է դա։ Նո։ Ընդունում եք տարբերակը։ Յազձելը լեდა։ Այս իմ ամենասիրելի հարցերից է իրականում, որ գուցե սենսեի դիրքում էլ նույնիսկ եթե ասեմ մոռացած լինեի կարող չպատասխանեի, քանի որ սա բավականին sense կուրիոզ պատմություն է, որ իրականում այս ակրոնիմը ոչ թե անգլալեզու է, այլ ֆրանսիալեզու։ Եվ հենց միայն ֆրանսերեն լեզվով է այս ամենը իմաստ ստանում եւ դառնում է մի բե Comité Européen Recherche Nucléaire, որը անգլերենից թարգմանաբար նշանակում է հենց տարբերակ A. European Organization for Nuclear Research եւ Մհեր դու նույնպես զախովում ես վերջին քայլը անելուց, բայց իհարկե այս ֆանտաստիկ հետաքրքիր խաղի համար դու նույնպես տանում ես քո երրորդ մրցանակը, ապրես, ճիշտ վերև։ Շնորհակալ։